Բարև ձեզ, ես հետ Անժելա Թովմասյանն եմ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայ Հակումբի YouTube-յան էջում, Վառավոտյան, շատ վատ լուր իմացեք, ինձ անգարել Զարուհի Կոստանջյանը, պարզ մի գիշերը երեքի մոտիկում, այրել են իրենց Բաքում կայանած ամուսնու ավտոմեքենան, Մերսեդես մակնիշի, ամբողջությամբ մոխրացած եւ այրված է, ասեմ, որ ինքը ինչ-որ կասկածներ ունի, հրշեջ մեքենաներ են գիշերը անմիջապես ժամանել, ոստիկանություն է ժամանել այն հարցին, թե ինչ կասկածներ ունեք, դժվարացավ ասել, բայց ասաց, որ այս պահի դրությամբ 4 վարույթ կա իր դեմ, մեկն է վարչապետի կողմից, և բացի այդ, ինչ-որ բաներ են ներկայացել, կոնկրետ փաստեր են ներկայացել, դավաճանակագործողություններ կապած պատերազմի ժամանակ, դատարանը դա ներկայացրել, այնպես որ ինքը կասկածներ ունի, որ այս ամենը հենց չի բացառվում, որ իշխանության կողմից, այսինքն կասկածներ ինչու՞ չպիտի լինի, եթե հիշում եք, որ անմիջապես այս իշխանապողությունից հետո մի բանդա էր գործում, ես այդպես ասել եմ եթերում, նորից եմ կրկնում, հիշում եք, որ այդպես հարձակումներ էին գործում, այդպես մենք թիրախում, ես թիրախում հայտնվեցին Հայլի Ակումբի նկատմամբ, հայկական Հայլի Ակումբ, ինչ-որ ոտնձգություններ, հայտարարություններ, ձվեր նետեցին դրան վրա, ինչ-որ տխմարագույն հայտարարություններ, այդպես էլ խուլիգանական այդպիսի գործողություններ եւ քայլեր, բայց քանի որ այդ ամենը շատ համահունչ էր իշխանության մոտեցումներին, հայտարարություններին, բնականաբար իշտեղի ունեցավ պարոն Ախոյան, գործը փակվեց, եւ այս լկտի այլանդակությունները իրենք մի հատ հակադարձ ողոք ներկայացրեցին, որ ես իրենց կոչել եմ խուլիգաններ, իթե ես անընդհատ էլի կոչում եմ ձեզ, ոչ միայն խուլիգաններ եք, այլ անհասկանալի չգիտեմ ինչ բանդայի խմբավորման ներկայացուցիչներ եք։ Ինչևէ, այսպիսի բաներ մենք հիմա տեսնում ենք այս իշխանության օրոք, մենք ես հիմա իշխանության պարոնախան, դժվարանում եմ ասել, ոստիկանությունը կբացահայտի եւ պարզ կդառնա, որտեղ մեր գործընկերներով պարզվում է, որ ոստիկանությունը այդպեսի գործը սովորաբար չի բացահայտում, կամ այս իշխանության օրոք չեն բացահայտում։ Այնպես որ այսի բանը տեղի ունեցել, խնդրեմ ձեր կարծիքն ու գնահատականը պարոնախան։ Բացահայտող գործ չկա, գործի չկա։ Իհարկե, նաեւ իշխանությունները իշխանում են շարգարգված կամ տվյալ ասենք հարցերը ոնց են լուծում, որ կողմնա ուշեր է, միշտ դեծար են։ Ուրեմն, բնականաբար, եթե վերցնենք ասենք ըստ սիտուացիայի, որը ձևավորված իրավիճակի, որը ձևավորված Հայաստանը, բնականաբար ընդդիմության հետ ինչ լինի, առաջի հենց ոնց ասած սլաթերը ուղում են իշխանության վրա, օրինակ այնտեղ որ նստել էր ազգային ժողովի նախագահի աթոռին, երրորդ օրը ինչ-որ ինքնասպանություն գործեց ախտանակ կամրջից։ Եվ բանը, մի հատ էլ հայտարարություն գրպանում հայտնաբերել են թմրանյութեր։ Հա, գիտեք, ամեն ինչ կարելի է Իրանստանը պահպանել, սատկաց հավիտի ծառայել։ Այդքան պատահականություններ չի կարող լինել։ Նույնը Զարուհին, մենք գիտենք Զարուհին, ասենք իշխան ինքը այն ժամանակ էլ մեր վերջից իրենց ռադիկալ ընդդիմություն եղել է եւ մնացել է։ Հիմա մենք բոլորս էլ ընդդիմադիր ենք, մենք չգիտենք ասենք վաղը մեզ հետ ինչ կարող է լինել, չնայած դրանից էլ ենք կրկնում, հակառակը պետք է ալներ, ընդդիմությունը պետք է ասենք նման փորձանքներ վերերի ազգային, բայց ստացվում է, որ ինչ-որ գոյություն ունի մի, այսպես ասեմ, ընդհատակյա ինչ-որ մի խումբ, որը որ կատարում է ասենք իշխանության պատմունքները։ Ես ուզում եմ այս թեման ավարտել մի հատ ասենք առակով, ուրեմն գյուղի մեջտեղը երկու երեխա կռվում են, այն մեկը ասում է, դե տես հեսա ձեր դեզը վառել են, ուրեմն կռվում են երեխա, այն բարիշում են, հետո գալիս են տուն, հայրը տղային ասում է, հետո ուր ասում է, ասում է, տղա ջան, ինչի եկար, ասում է, բա ինչ անի, ասում է, գնա այդ դեզի պահակ կանգնի, ասում է, ինչի, ասում է, որ ուրիշ չվառի գցի կոմրա, հիմա պետությունը այս ասենք նույնիսկ ընդդիմությունը պետք է ասենք շատ ուշադիր ուժային կառույցները միջդեռ առիթից օգտվելուց ասել որ դուք գիտեք հունվարի 28-ին մեզ վրա 5 հոգու ապորինի ինչ-որ քրեական գործ արուցվեց փաթաթած մեր վզին փաթաթած ինչ-որ մի շինց ու գործ իբր շենշինություններ գրավելու փորձ ես կոմ ենք բոլորը իմացած 3 օրով մեզ ձերբակալեցին հետո մենք դատարանով ուրեմն ազատ արձակվեցին, որովհետև չկար իսկապես նյութ, որովից է նմանատիպ բան չի եղել, ուղղակի ասենք վրդովված կարող են մեկ երկու բառ ավել ասած լինենք, ուրեմն եւ երկու վերաքնիչ դատարանը նույնպես մերժեց, որ
մեր կալանավորման խնդիրը, որպես վարույթը ընդունել, եւ Վճռաբեկը նույնպես, բայց երկու օգուն Չախելյան Վահագին եւ Չոբանյան Տիգրանի գործը բեկանվեց եւ ուղարկվեց առաջիացան։ Իսկ իմ մեր Իսրայել Ագուկ Կոխյանի եւ ասենք մեր Արշակի Զաքարյան ուրեմն գործերը Վճռաբեկ դատարանը մերժեց նույնիսկ վարույթ ընդունելու։ Ինչի համար սա հիշեցի։ Մինչև հիմա մեր ուրեմն երբից դուրս գալու արգելանքը չի վերածվել։ Մի քանի օր առաջ մեր աստաբանը Բենիկը Գալուսյան դիմում գրեց, որպեսզի մեզ ինձ թույլ տան, ինձ պետք է մի քանի օրով պետք է առողջական խնդիրների եւ այլ դուրս գալ, ուղղակի գնալ Ռուսաստանի դաշնություն, ուղղակի մերժեցի։ Իմ ինձ ըստ ինձ օդում կախված լուրերի պատճառը բանելով ուրեմն հատկապես վտանգավոր քաղաքական գործիչ դիմելու փաստով։ Այսինքն, տեսեք, 7 ամիսով ոչ մի գործողություն չեն արել, ոչ մի քնչական գործողություն, ոչ մի անգամ ոչ արձակվելա, ոչ չգիտենք ինչի էր այդ ամբողջ ծածկումը մեր նկատմամբ։ Հույսները կալանավորումն էր դատարաններով, դատարանները մերժեցի, որտեղ իսկապես չկա, նույն չկա դες կալանավորելու։ Եմ մինչև հիմա մեր արգելանքը, մեր ազատ տեղաշարժի իրավունքը համանապատված է։ Հայոյում են չի։ Չենք հայոյում, ասում են թողեք գնանք, համդուք կպրսեք, համենք, այդ էլ չի։ Չգիտես սրանց հետ ոնց վարվես, ինչ անես, հասկանու՞մ եք։ Էս էլ նենց իմիջայլույց, էս ասում են, որպեսզի իրավապահ մարմինները լսեն, որ մի օր դրամարել են պատասխան տալու, չի կարա մարդը 7 ամիս ու մը վախեցնել մեզ։ Չէ, հիմա տեսեք, ասենք որ եթե իսկապես այդպես է, նա նշանակվա փորձում է Սարի Պոստանջանին։ Այո, դրանք բոլորը բոլորը դրանք նախաշուկական մեսեջները, որ ոստիկանական պետություն է ստեղծում այս մարդը, ոստիկանների աշխատանքը, ավելի ավելի վատը կասեմ, ավելի վատը կասեմ, ուրեմն ճահաջողված դիկտատուրա ասեմ։ Այո, այն գիտեք բանկային լյուբիցել բանկային խառոշի տղեր, մի մոռացեք, եւ Վանո Սիրադեղյանի հոգես ավակն է, շատ հեռու չէ, չեմ ասում Հլեյանի, իսկ Վանո Սիրադեղյանին պատմության մեջ կհիշեմ, որ մի հատ բանդա ունենք մարդ էր սպանում։ Այսօրվա բոլոր անվտանգության այդ միջոցառումները, որոնք որ արված են խորհրդարանում, հա, իդե խորհրդարանում էլ է դա։ Միջոցառումից ես ասեմ, ոչ մի լավ բան դա չի հուշում, նշանակում է կամ շամ պես վախում են իսկապես, որը մի քիչ այսօր ես չեմ հավատում, որովհետև ոստիկանները, ասացի, ոնց ասեմ, իրաց բանու գործը թողած ամբողջ ոստիկանական համակարգը զբաղված է իրաց անվտանգությունը պահելով, ինչ որ մի վատ բան է կատարվել մեր պետության հետ, նորից ստորագրվելու է մի խայտառակ բան, որը դրա համար ոչ թե սահմաններն են պահում, այլ իրենց։ Այո, այո, իրենց են պահում։ Սահմանները ցստենց խնդիր չկա, ամիկրասեր։ Ուզում եք եկեք իշխանություն, որը որ ասեք թույլ է տվել թշնամին գա մտի մեր սահմանի մեջ։ Հասկանու՞մ եք, դա ցանկացած դա ազգային արժանապատվություն է։ Դրա դեմ ոչ մեկ ոչ մի փաստար չի կարող ելնել, որ հաթե փորձում ենք խաղաղ ճանապարհով, բան ինչ է, աղերսուն եք, հա, մուրում եք, հա, այդ խաղաղությունը տենց այդ ձևով թողելով, թույլ տալով։ Ես ուզում եմ կրկնել, որ Հայաստանը այսօր տարածաշրջանում վերածվել է մի հատ խոնար հարսի, որին ինչ ուզում արում են այդ ընտանիքում։ Եթե գրցենք այս տարածաշրջանում բոլոր պետությունների մեջ, Հայաստանը ուղղակի բանա, սպասավորի դերում է հայտնվել, այսինքն ինչ ասեմ ձեզ, մատուցողի կարգավիճակում ենք այսօր։ Որի հետ ես ինքս եւ բային ուժերը, որոնք որ իմ ընկերները, իմ դասիբով ընկերները, որոնք որ պատերազմի թող բողով են անցել, չեն հաշտվելու սրա հետ։ Այդ կարակ դուք, ձեր ընտանիքները, ձեր երեխեքը, ձեր կանայք հաշտվեն, մենք չենք հաշտվելու դրա հետ։ Եվ ինչի չենք հաշտվելու, որովհետեւ այն երեք մի հատ են, ինչ էր այդ նախարարի անունն են, նախկին են առողջապահության են, հա, ասում է, թե բանին տարածաշրջանում մենք ապահովելու ենք խաղաղությունը, ում հաշվին եւ ինչի հաշվին, այս ձեր խաղաղությունը ապահով, թքած ունենամ ձեր վրա էլ, ձեր ապահովության վրա էլ, խաղաղության վրա էլ, ինչ խաղաղությունից եք խոսում, ինչ խաղաղություն, արա ամոթ չեք անում դու, լավ այսօր զինված ուժերը հասկացան, սահման չեն կարում պահել, մեղադրում են մեկ հապքին, մեկ նրան, 100 տարի առաջ էլ դա Անջելա, միշտ ու վայ, ես անգլիացին կգա փրկի, ռուսը կգա փրկի,
Ֆրանսիացին գրգի, մենք հայերս որ չեն դողում։ Կոտորեցին, հա, կոպիտ ասած հրամցրեցին բուրները, հա, հայաց, հա, կերակ մարսեցիք, հա, 100 տարիա ողորում ենք, աղերսում ենք ճանաչեք ցեղասպանությունը, բան, միջդեռ հասկացանք, որ ցեղասպանության ճանաչումը բոլոր երկերությունները իրենց նպատակի, բացի իրենց նպատակի ծառայեցնելուց, ոչ մի օգուտ չտվեց Հայաստանին, գոնե հետևանքների վերացման մասն էինք խոսում, ու բավականին առաջ էինք գնում, ասում։ Այսօրվա դրությամբ ինչ ունենք, այսօրվա դրությամբ նույն բախտին ենք արժանանում, նույն ցեղասպանությունն է, նույն ձեռագրով, նույն հանուն խաղաղության զիջելով, այն հզոր մի 2-3 տարի առաջվա հզոր են ոգին ունեցող ազգը, մեր բանակը ադրբեջանական բանակին իր ոգով, հա, մարդունակությամբ էլ ասում ենք, այս զինվորը ոգով էր գերազանցում։ Սա 30 տարի հետո բանը, հուշարձաններ կկան, հա, հետո երկերների համար, հետո անպայման, կասեմ, որ ոսկեդար էր, հազիվ հազար տարում ենք ունեցել, մեզ ասեցի Հայաստանը, հետո երկեր դորին ենք, հետո հերոսներ կդուվեր կեին, հետո ծնումներին կնում վերին, գվեր կենանք, հայրենիքի կենացը կխմենք, հերոսների կենացը կխմենք, հետո ես հեգրական իմաստով չեմ ասում, ես ավելի կոնկրետ եմ ասում, որ պատմության մեջ կգնահատվի սա հայոց պատմության հայ ժողովրդի ոսկե դարից մեկը, որ այս 20-30 տարում մենք ունեցել ենք ամենահայոց շրջանը հայ ժողովրդի, հենց առաջին երկին դու ազատագրել ես Հայաստանը, մեծացել ես մեկ, դու ապրել ես անվտանգ, և քո տնտեսությունը զարգացել է, և մարդիկ քիչ թե շատ կարողացել են բարեկեցիկ կյանքով ապրել։ Անգելա, մի քանի օր առաջ մի հատ հետաքրքիր դեպք է, մեկը ասաց, թե էլի այդ զատով էլ մեր զինվորները Ղարաբաղ չեն գնում, ասում են որտեղ են գնացել, ասում են Սյունիք, լսեք, Սյունիք, ասում Սյունիքը հիմա անզերիների ծամանատ է չէ, հա, ասում են, ասում են, բայց ի՞նչ տարբերություն, Արցախի ծամանը թե Հայաստանի ծամանը, շփման գիծը անզերինը մեկա, ի՞նչ է փոխվել, ի՞նչ է փոխվել, դու զիջել ես, հետ ես եկել, դու քո ընտանիքի, քո հարազատի անվտանգության խնդիրն ես վտանգել, այսինքն մարդիկ հասկանում են, ես ուղղակի ափսոսում եմ, երևի միակ լավ բանը ես իշխանությունը ես հիմար իշխանությունը որ արեց, ես ժողովրդի տեսակը, այո, չէ, բայց մեր կողմից եկեք ընդունեք, որ ՀՀՇ տականքը իր ամեն ինչով այնուամենայնիվ հաղթեց 20 տարում ՀՀՇ տականք մամուլը, ՀՀՇ տականք գործիչները, հիմա տեսեք ոնց են տեղավորվում, ազգային ժողովում են տեղավորվում, նախարարության չգիտեմ ինչ է ստանում, վարչված ինչ որ ես մարդ, չէ, իրենց քարոզն է, մարդը Արցախյան, այս մարդիկ վրեժ ունեին Արցախի, նրանք տեսեք ինչ մարդավարություն էին ապրել, այո, նրանք սկզբից առաջնագից ուղարկեցին իրենց երիտ թուրքերին, այո, այս նոր սերունդը, ովքեր են ըլը միատ նայեք նրանց, ամեն մեկի ինչ-որ մեկի լակոտն է, այն ժամանակվա հնշեի, հիմա արդեն կամանց-կամանց տեսնում, որ խայտարակ են եղել, այլևս ես չեն կարողանում, այդ անգույն, այդ տարբեր երկրների ասենք ինչ-որ հատուկ ծառայություններում կրթություն ստացած լակոտները չեն արդեն, խայտարակ են եղել, հիմա կամանց-կամանց արդեն սերնդափոխություն են անում, իրական դեպքերն են առաջ գալիս, գործիչները, իհարկե, իրական տերեր են, ես միշտ ասել եմ, սրա իրական տերերը հետո են իայդ գալու, և իայդ են գալիս կամանց-կամանց, հիմա տեսեք ինչ է պատահում, իրենք ավելի ազնիվ էին, պարոն Ախան, իրենք ասենք բացահայտ ցույց էին տալիս, ասենք ատելություն արցախցիների նկատմամբ, իրենք են, չէ՞ բերել, ես հայտարարում եմ, այնտեղ մի հատ ողորմելի կար, ասենք ինքներ, չէ՞, անդադար ասում տարածքները տան, Գերժանիկ ապրենք, ապահով ապրենք, խաղ ապրենք, այն էլ իրար ճուտը մենը պատերազմ բերեց նորից, ավերու բան բերեց, չէ՞, իրար ճուտը բերեց իրականում, Հովելա ջան, ուրեմն հայտարարում եմ, ՀՀՇ-ի ժամանակով 91-ից սկսած, 92-ից սկսած մինչև 96 թիվը Հայաստանում եղել է ուղղակի տերորիզմի ժամանակ, դե նույն բանը դա են ասում, ինքը Վահան Սիրադեղյանի հոգեսավարն է, ես դրա զորերից մեկն եմ, որ ասում են միայն Լևոն Տեր-Պետրոսյանը, հիմա ես մեքենաներ են գիշերը պայթում, հարցակվում են, իրենց հոգեսավարն է, չէ, օրը ցերեկով չէր սպանում Վահան Սիրադեղյանը, այդ ես չեմ ասում, է դատարանն է, չէ, որոշել,
դատարանի որոշումը չէ եղել, որ գոյություն ունեցել բանդան, բանդան այն ընդունել, որ բանդայի գլխի կանգնածայվել Վանոս Սիրադեղյանը։ Հիմա այսպես կամաց-կամաց ամեն ինչ բան է, չէ՞։ Առաջ է գալիս, հրապարակ է գալիս, իրականել, քանի որ գիտեն, տեսեք ոնց են բանը։ Մտածում են հակադարձ բան կարող է լինել, հակադարձ ուժ կարող է լինի։ Լավ, ասենք ընդդիմության գործունեությանը, այնուամենայնիվ կա հո ինչ-որ սուր խոս, քննադատություն եւ այլն եւ այլն, բայց ճիշտ ասած իմ համար բացարձակական հասկանալի է Սեյրան Օհանյանի պահվածքը, չնայած իր նկարագիրն է այդպես հնարավորինս մեղ, ինքը այդպես է բարեկիրթ մարդ է եւ այդ նկարագրով այդ բանովը իրեն պահում է ազգային ժողովում, ձեզ համարտա հասկանալի է, ընկալելի է, ճիշտ տեղում է օրինակ Սեյրան Օհանյանը, թե համագործակցության ինչ որ եզը պետք է գտնել սրացի, թե պետք է գնալ մերժել կատեգորի քննադատել, ոչ մի համագործակցության չգնալ, ուղղակի այդ ամբյոնը օգտագործել եւ հնարավորինս մեր նորից ալիք բարձրացնել դուրս գալով շփրտել իրենց։ Ձեր դուք հաստատ եք ցնել քննադատում են։ Հա՞։ Խնդրեմ, 10 րոպեից ավելի։ Խնդրեմ, պարոն Ախոյան։ Ուրեմն տեսեք, այնտեղ երկու կարծիք կա՝ մանդատ վերցնել թե չվերցնել։ Ես մենք էլ ենք քննարկել, ասենք տարբեր ասեք կարծիքների կարտայտել ես կոմենքում։ Տեսեք, դրա պլյուսները եւ մինուսները, եթե դնում ես իրար կողքի, մանդատ վերցնելը ճիշտ է, ինչու՞։ Որտեղ այդ հնարավորությունը բաց թողել, դա կլներ հիմարություն ընդդիմության կողմից։ Այսինքն, այսօր ունենք 29 պլյուս 6 թե 7, հա, մոտ 36 հոգի, որոնք պատրաստված, ասեմ, իմիալից բոլորը, բացի 1-2-ից, որ էլի պատահական ընդդեր հայտնվել, ուրեմն բավականին պատրաստված եւ մասնագետներ կան եւ ասենք այն ճարտար լեզու ունեցողներ կան, ովքեր որ կարողանում են ասենք այդ ամեն ինչը տեղ տեղին ասենք խոսել եւ տեղ դնել։ Այսօր իրենք շատ ճիշտ մարտավարություն են ուրեմն ընդունել, դա այն է, ամբյոնը գրավելու։ Ինչ է նշանակում ամբյոնը գրավելու։ Շատերի թվում է, թե պետք է գնան սս պահեն, ասեն, չէ, ոչ ոք չխոսի, մենք գրավում ենք, ամբյոն գրավելը դա չէ։ Ամբյոն գրավելը հերթագրվելնա ու թույլ չտալ, որպեսզի որովիցը մեկը, այսինքն ցանկացած հարցի քննարկում, այնտեղ կարա շապատեր տեվի, էլեմենտար մի հարցի քննարկում։ Պատկերացրեք 36 հոգի 20 րոպեով հերթագրվում է խոսել։ Ու դուք դեռ այդպեսի աշխատանք պատկերացնու՞մ եք։ Ես չեմ պատկերացնում, ես 8 տարի եղել եմ ազգային ժողովում, ես նման աշխատանք, ես պրոլոգի զարմանում, թե ոնց են աշխատելու։ Ու չեն աշխատելու։ Այդտեղից ենթադրություն, որ այս խորհրդարանը երկար տարիների կյանք չունի։ Երկար կյանք չունի այս խորհրդարանը։ Չի լինելու։ Իսկ եթե ընդդիմությունը իր որթեգրած քաղաքականությունից կներեք, շեղվեց, հարմարվեց, սկսեց իրենց հետ ասենք համագործակցել եւ աշխատել, հետեւ արդեն ընդդիմությունը խնդիր կունենա։ Արդեն այո, մենք մեր մեջ խնդիր կունենանք։ Իրենք այնտեղ են նրա համար, որպիսի իրերը իրենց անունով կոչեն, թույլ չտան, որպիսի միակողմանի, այսպես ասեմ, ինֆորմացիան հեղեղեն այն պլպլուն պատգամավորները, այդ քպեական, հա, եւ ասենք հանրապետությունը կարծիք ձևավորեն իրենց ասենք առավելությունների, իրենց մակրության, ազդողության մասին։ Այդ միֆերը կկոտրեն մեր պատգամավորները, որոնք որ այսօր ազգային ժողովում են։ Բայց այդ աշխատանքը անկեղծ ասած ես չեմ պատկերացնում։ Մի հատ հետարքիր բան կա։ Այս վերջի խստացումները, չէ՞ որ եկան իշխանության դարպասները բացեցին ազգային ժողովի ԵԿԵԻ-ը, այստեղ ուրեմն ժողովրդին է սա, ոնց կոմենքում է, կապիկություններով եկան իշխանության, չէ՞ բացեցին։ Այսօրվա դրությամ մեր ազգային ժողովը երևի համաշխարհային պրակտիկայի մեջ նման տեղ երևի Քաբուլում այսպիսի անվտանգության կանոնը կարգով մցրել են, Քաբուլի երևի խորհրդարանում այդպես բան չկա Աֆղանստանում, կամ ասենք որովիցե ծայր աշխան հետ ամնած երկրում։ Ես եղել եմ նույնիսկ թուրքական պարլամենտի շենքի ներսում Անկարայում, ես պետության իմացությամբ, շատ կարևոր հասարակությամբ մի ամբողջ թուրքական պարլամենտի միլիմետրիսի երբ լսեք միջազգերում մեր մենակ թարգմանիչի հետ ես պատտվել եմ ու ասել, որ մեր պատգամավորական դրոշը դրոշից կցրած, հա, որպես Հայաստանի Հանրապետության պատգամավոր։ Իհարկե կային մարդիկ, որոնք նայում զարմանում էին, ապշում էին, ասենք կարար ընտերի ֆաշիստներից լինել պատգամավորը եւ այլն։ Նրանք ովքեր որ ճանաչում էին ու կապին են որ գնում էին, շատ ջերմ էին ընդունում,
բայց ամենայն դեպս իզ նույնիսկ չէին ուղեցում չէին ուղեցում օր իմ անցածուխտը ստորագրել էր նա չէր ուղեցում ես ասա տեղաշարժում եմ լավ այս պատգամավորներից մեկը չի ասում սա պատգամավորների իրավունքները սահմանափակող եւ իրենց ազատ տեղաշարժը խոչընդոտող ասած հա բաները որոնք օրենքին հակասում են Պատգամավորի ազատ տեղաշարժումը, ուրեմն կանոնակարգվում է օրենքով եւ ոչ ոք իրավունք չունի այդ սահմանապակերին։ Եվ ազգային ժողովի այս սուպեր անվտանգությունը բանը, ես էլ եմ կարծում, որ հուշումը նրա մասին, որ ինչ ու մի բան ա լինել։ Իսկ նախորդ իրանք արդեն իրենց նախապատրաստվել։ Շատ լավ, մեր սյունեցները 4 շարունակում են մնալ փակված։ Առաջին օրը ինչ որ քայլ ձեռնարկեցա անդիմությունը եւ կարող կարծես թե դրանով սահմանափակվեց ինչպես է գնահատում եւ ճիշտ մոտեցում էր թե ընդհանրապես ինձ առաջին օրվանից պիտի անները չլռեին հա ինչ որ գործողություններ ածանեն ուրեմն սյունեցիների նկատմամբ նման վերաբերմունքը եւս պլյուս ա լինում իմ նորվա ասացի ինչ որ մի բան է նախապատրաստվում որտեղ իշխանության կողմից պետության կողմից հակահայկական ինչ որ մի դավադրանք կա Ես ճանաչում եմ այնտեղ շատ շատերին։ Էլ եմ կրկնում, ուզում եմ գոռալ բոլոր հայազգի տոլսի։ Ես ամսի 22-ից հետո եղել եմ հենց Արուշ Արուշանյանի ջոկատը, մեր կողքներ միասին եք եղել, ասենք համանալիցում։ Պլյուս դրան ուրեմն ամբողջ այդ գծի երկայնքով Գորիսի սահմանում 750 հոգի մեր, ասենք, կամավորական տղաներն էին տարբեր ջոկատներ, որոնք որ ասենք պահում էին առաջնագիծը։ Արուշ Արուշանյանը ոչ միայն խրամատի մեջ էր, այլ նաև կազմակերպում էր ամբողջ ուրեմն համայնքապետարանը, քաղաքապետարանը, կազմակերպում էր այդ ջոկատների 750 հոգու սնունդի մատակարարման, հագցնելու, կապելու, ջուր տալու, չգիտեմ, զենք զինամթերք տալու ուրեմն գործողության։ Ես եմ իմ աչքով տեսել, որ քաղաքապետարանի էլեմենտար են ամենա, ասենք, միգուցե Կին, որը որ ասեք աշխատում է քաղաքապետան, դիշերներով այնտեղ էին քնում։ Տեղակալը մենուան աթոռի վրա էր քնում։ Աթոռի վրա տուն չէին նրանք։ Օր ու դիշեր կազմակերպեց ամբողջ ինքնապաշտպանությունը։ Ես ոչ ինչ դեր կանեմ, ոչ դեր կանեմ, ասեք։ Ձեր չի ասում, թող է տղեր ուրեն է տղեր բարաժ գան։ Էս տղեր առաջ է գան։ Հա, պատերազմի ժամանակ է։ Պատերազմի։ Հենց հիմա պատրաստենք, հենց հիմա պատրաստենք։ Էլի տղաներ կան եւ ասեմ շատ ինք տղաներ դասիբով ազգային արժանապատվության ու պատվություն ունեցող տղաներ որոնք որ չեն անդուրժում մեր հողի մեջ թուրք զինվորին չեն անդուրժում պատրաստ են գնալու ամեն ինչի մեզ ոչ զինում են ոչ թույլ են տալիս ոչ էլ բան հազիվ ուրեմն մուրում են որպեսի ռուսական զորքերի դիտակետերը տեղակայվեն որպեսի նրանք ոչ թե ապահովեն Ազերիների մուտքը հայկական հող, այլ նրանք տիրություն անեն, որպեսզի այդ սահմանագծումն ու սահմանազատումը տեղի ունենա, եւ այդ ընթացքում միջադեպեր չգրանցվեն, որպեսզի այդ պրոցեսը, նրանք հսկելու են պրոցեսը ավարտին հասնելու, նրանք անվտանգության ոչ մի խնդիր չեն լուծել։ Նա կանգնելու են դատա որի պես ասեն, դու ճիշտ ես, դու սխալ ես, դու վեր ես դեղ, դու ստեղ, դու եկես բանը խոսեք, փախակ երկուսդ էլ։ Այս դերն են նրանք Այսօր դիրիժորի դեր են տանելու այնտեղ։ Կամ ռուսը չի եկել իր այստեղ գնա սահմանի կանգնի։ Ու ինչի պետք է կանգնի։ Այսօր ազգային ժողովի աշխատակիցին նմանվի, ասենք 5 տարի առաջ, 6 տարի առաջ։ Երբեք։ Երբեք։ Այսօր մենք կադրոն ենք դարձել։ Պատկերացնում եմ, նորմալ 4 տարի չէ, այս օրենքը քննարկել են, օրենքը քննարկել։ Ես նայում եմ հիմա, ես երբեք ազգային ժողովի նիստեր չեմ նայել այս վերջի 3 տարում։ Այս 3 օրը մեծ սիրով նայում եմ։ Եվ մեծ սիրով Վաղուց նման կոմեդիա չէին տեսել, վաղուց նման ասենք բան չէին տեսել, հետաքրքիր է, նայում եմ։ Մի կողմից տեսնում ենք ճշմարտությունը, ասենք բանի սրտի եւ կեղծիքի դեմ, մյուս կողմից տեսնում ենք, հու ասում եմ, էլ ինչքան ցածր կարա անգնի այսօրվա իշխանությունը։ Այսքան բիժված լակոտներ որտեից են բերել լցրել այդը։ Հատուկ ընտրել են։ Հատուկ ջոգած ասում են, այսքան որ մանգային խոշորացուցով չեն ջոգի, ուրեմն նախորդ ինկուբացիա է տեղ ունեցել։ Հենց որ ես մեծ սիրով հետևում եմ, նույնիսկ մեկ-մեկ հորդորում եմ, որ մնացածներն նայեն, ասեմ դուք սենց
ուլիշնի թատր, ֆրանսիացիները ունեին ուլիշնի թատր, այսինքն ուլիշնի թատր չեք տեսել։ Այն ամենայն փողոցային պայքար պիտի լինի զուգահեռ։ Ես կարծում եմ, որ ինչ-որ մի հոսանք է գալու, փորձը ցույց տվեց, որ այս իշխանությունները, եւ ընդհանրապես իշխանությունը այսով բալետ բարելով չի փոփոխ։ Իշխանությունը ոնց է գնել իշխանության ոնց է գնալու։ Ուրիշ չէ։ Ծանոթ եք Անա Հակոբյանի գրառմանը, խորը ցավով, վշտով, երաբուլուի նկարի փոքր։ Այ դա չեմ նայում էլի։ Այ դրանք չեմ։ Եվ այս ասում եք ոչ է մեկնաբան։ Ես չէ, ավելի լավ։ Իրեն հրապարակել է եւ ցավում է։ Այնքան կապիկություններ են տեսել, էլ չենք ուզում, հոգնել են դրանից։ Անա Հակոբյան նովա։ Ովա։ Բունկերում հրաման է տվել կամ հասկով վերահսկում։ Լավ, հետո, լավ, հետո, հետո։ Լավ է քիչ։ Գեներալներին դուրս հրավիրողը, գեներալների Աննա ամենից զրկող ամոս քովը։ Աննա, չգիտեք ով է։ Չեմ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչել։ Աննա Հակոբյանը թող գնա զբաղվի իր ընտանիքով։ Հիմա դուք եք բալետ, պարոն Աֆրոյան։ Հա, հա, այդ բալետը եթե տենց։ Ինչ ասում որ Աննա Հակոբյանն ով ավում նրա ասած։ Գրառ բազար կապիտություն կարան անեն գրառը։ Գնան ուզվել լացել են մարտ սփանեն գնան գերեզմանին, այդ մաները բաց տեսել են Էժան։ Էժան մանիպուլյացիաներ են, Զիշովի ավտարից են, դրա նաև չեն կարա դա։ Շնորհակալություն, իմ հյուրներ, ազգային ժողովի նախկին պատգամավոր, այս պատերազմի ողջ ընթացքում, հա, Արցախում սահմանների ինչ-որ տարածներում էի, թե ուրեմն Օմար, հետո Հադրուտ, հետո ուրեմն Խնձորեսկի ուղությամբ դեպի Կուվատը։ Շնորհակալություն։ Քիչ անց իմ հյուրը կլինի Էդուարդ Շարմազանը, մնացեք մեզ հետ։